Ինչպես հայտնի է, Հայաստանը մասնակից է COVAX հարթակին եւ դրա շրջանակներում ձեռք է բերում պատվաստանյութեր, սակայն այն հաշվարկված է մեր բնակչության 10-ից 15% համար, մնացած մեր թիրախային ցուցանիշներին հասնելու համար պատվաստանյութերը ձեռք են բերվում երկկողմանի համաձայնագրերի հիման վրա եւ իհարկե մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի հասանելի լինեն նաեւ նվիրատվությամբ տրվող պատվաստանյութերը պատվաստանյութերը Հայաստանի Հանրապետությանը։ Այս որոշման ուրեմն շրջանակներում նախատեսվում է ձեռք բերել 500 000 դեղաչափ պատվաստանյութ Sinopharm եւ Pfizer ընկերությունների արտադրության եւ ուրեմն ընդհանուր առմամբ միջոցները ուղղվող 3,459,059 դրամ է կազմելու։ Շնորհակալություն, խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ Տիկին Ավանսյան, իսկ մեր մոտ պատվաստումների գործընթացը ոնց է տեղի ունենում, ինչպես է ընթանում։ Պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ ակտիվությունը պատվաստումների նկատմամբ անընդհատ աճում է, եւ մենք 163,000 արդեն պատվաստում ենք իրականացրել։ Իհարկե այս որոշման շրջանակներում ձեռք բերվող պատվաստանյութերի արագ մատակարումը եւս կխթանի, որ մեր քաղաքացիները ավելի ակտիվ կերպով պատվաստվեն, ինչը կարեւորագույն աշխիք է աշնանը նոր ուսումնական տարվա մեկնարկին ունենալ ավելի շատ պատվաստված անձինք։ Մենք նաև նախապատրաստում ենք որոշակի սահմանափակումների փաթեթ, որը շուտով կներկայացնենք նաև կառավարության դատին։ Ինչպես տեսնում ենք, բոլոր երկրները որոշակի գործիքակազմ կիրառում են եւ սահմանափակումների եւ խրախուսման եւ փորձում են հնարավորինս ապահովել բնակչության պատվաստումների բարձր ցուցանիշներ։ Եթե նախկին շտամերի պարագայում բնակչության այսպես թիրախային ցուցանիշ վերցվում էր 65%-ը պատվաստման համար, ներկայումս այս դելտա շտամի պարագայում, քան որ տարածելիությունը բավական բարձր է, ընդհանուր երկրները խորհուրդ են, ԱՀԿ-ն խորհուրդ է տալիս երկրներին պատվաստման ցուցանիշը բարձրացնել 75%-ից ավել։ Մենք պետք է արդյունավետ կերպով շարունակենք իրականացնել պատվաստանյութերի ձեռքբերումը եւ պատվաստման գործընթացը, ընդ որում մենք այս գործընթացում պետք է նաեւ համագործակցենք շատ ակտիվ մեր գործընկերների հետ, նաեւ փոխադարձ օգնության եւ աջակցության մեր ավանդույթները շարունակենք պահպանել։ Գովնակությամբ ուզում եմ նշել, որ մասնավորապես Վրաստանի հետ մենք բավականին ակտիվ համագործակցության ավանդույթ ունենք պատվաստանյութերի փոխանակման առումով, եւ ուզում եմ գովնակությամբ նշել եւ շնորհակալություն հայտնել Վրաստանի կառավարությանը, որ որոշում են կայացրել 50,000 դոզա պատվաստանյութ նվիրել Հայաստանի փոխանակման, այսինքն մենք երբ որ իրանց մոտ ավելա ունեն հնարավորություն պատվաստանյութ փոխանցելու մեզ, այդ որոշումը կայացված է, երբ որ մեր մոտ կլինի, նաև սա արվում է, որպեսզի փոխադարձ օգնության հասնենք ժամկետայնությունները ճիշտ պաշտպանելու եւ պահպանելու համար։ Երեք Լիտվայի կառավարությունը եւ հաստատեց, որ Հայաստանի Հանրապետությանը 27,000 դեղաչափ եւս պատվաստանյութ կնվիրաբերի, այսինքն այս պրոցեսը շարունակական է, բոլոր երկրները փորձում են մեկը մեկին օգնության միջոցով հավասարության սկզբունք ապահովել։ Շատ լավ, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։